Հերոստա ռադիոընկերությունը Յոլչյան Production-ը ներկայացնում են 2019 թվականի կանայք գեղեցկացնում են մեր կյանքը շոու ծրագիրը։ Հաղորդման ինֆորմացիոն հովանավոր՝ մի Հերոստա ռադիոընկերություն տնօրեն Սամվել Հարությունյան։ Մարսել ռեստորանային համալիր, որը գործում է քաղաք Վանաձորում դիմաց թաղամասում ուսանողական 2 հասցեում։ Հեռախոս 093 կամ 041 609 609։ Սպիտակ քաղաքում գործող Դանելյան Սուիթս և Դանելյան Սուպերմարկետները, որոնք գործում են Ալեքմանուկյան 15/1 հասցեում։ Մեգա Ստուդիո հանդիսությունների կազմակերպման կենտրոնը, հասցեն Գարեգին Նժդեհի 12/2, հեռախոս 093-2559-29, 055-2559-29 և 099-2559-29։ Ֆլեյտա երաժշտական գործիքների մասնագիտացված խանութ «Սրահը», որը գործում է Միասնեկյան 12A հասցեում, հեռախոս 093-92-69-28 կամ 095-05-35-50։ Ես հագուստի խանութ «Սրահը», հասցեն Տիգրան Մեծի 65/1։ Ֆլեյտա երաժշտական գործիքների մասնագիտացված խանութ «Սրահը» գործում է Միասնիկյան 12A հասցեում Միդիալ խանութի հարևանությամբ։ Հիշեցնում ենք, որ խանութը տեղափոխվել է նախկին տարածքից մի քանի մետր վերև դեպի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի տանող ճանապարհին, ավելի ընդարձակ և լուսավոր սրահ, որտեղ կարող եք հեշտ գտնել ձեզ անհրաժեշտ երաժշտական գործիքներն ու գործիքին վերաբերող տարբեր աքսեսուարներ։ Լինելով միակը լոռու մարզում, առաջարկում ենք երաժշտական գործիքների մեծ ընտրություն։ Կլարնետ, շուբի, սաքսոֆոն, ֆլեյտա, գիտար, նաև էլեկտրոգիտար, ջութակ, լարային, փողային, հարվածային տարբեր գործիքներ։ Խանութում կգտնեք նաև երաժշտական գործիքների համար նախատեսված տարատեսակ աքսեսուարներ։ Գործում է նաև ճկուն, զեղչային համակարգ և ապարիկ վաճառք, ապարիկը հենց տեղում։ Իսկ մշտական հաճախորդներին սպասվում են անակնկալներ։ Մարամասների համար կարող եք զանգահարել 093-92-69-28 կամ 095-05-35-50 հեռախոսահամարներով։ Չմոռանաք ծան Միասնիկյան 12A Գրիգոր Նարեկացի եկեղեցի տանող ճանապարհին։ Ձեր սիրելի գործիքների միակ խանութ սրահ Ֆլեյտա։ Գեղեցկությունը ներդաշնակություն է ժամանակի հետ, քայլել ժամանակի հետ ու լինել ներդաշնակ ձեզ կոգնի Էնելա գեղեցկության սրահը։ Գեղեցկության սրահի անձնակազմը բաղկացած է լավագույն մասնագետներից, որոնք քաջծանոթ են նորաձևության ոլորտի տրեններին և նորագույն մեթոդներին։ Սրահում օգտագործվում են միայն լավագույն նյութեր, գեղեցկության պարագաներ, որոնք հոգում են ձեր առողջության մասին։ Էնելա գեղեցկության սրահում դուք կարող եք ստանալ ծառայությունների ամբողջական համակարգ, որը կընդգծի ձեր անհատականությունն ու շքեղ կերպարը։ Հարդարում, դիմահարդարում, մատնահարդարում, ոտնահարդարում, տատուաժ, գեղեցկության սրա Էնելա, մեր հասցեն Վարդանանց 39/1, հեռախոս 094-16-07-81։ Kids Garden մանկական զարգացման կենտրոն, այն գտնվում է քաղաքի կենտրոնում թիվ 3 հիմնական դպրոցի հարևանությամբ, հասցեն Տերյան 7A։ Վանաձոր քաղաքի փոքրիկների համար նորաբաց Kids Garden մանկական զարգացման կենտրոնը ջերմ ու գունագեղ մի աշխարհ է, նախատեսված ինչպես 2-ից 6 տարեկան, այնպես էլ դպրոցական տարիքի երեխաների համար։ Այստեղ հաճախող երեխաների համար լայն հնարավորություններ են ստեղծված գիտելիքներ ստանալու, զուգահեռ նաև գեղագիտական ճաշակ ձևավորելու, արվեստի հետ առնչվելու ու լեզուներ սովորելու։ Կենտրոնում գործող խմբակներն այդ հնարավորությունը տալիս են։ Այստեղ ուսանում են հայոց լեզու, գրականություն, ռուսերեն, անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն, ինչպես նաև գործում է նկարչական խմբակ։ Նախատեսվում է նաև բացել կավագործության, շուկագործության խմբակներ։ Համուտ ու որակավորում ստացած մանկավարժներ են այստեղ դասավանդում։ Կենտրոնում առկա է նաև ամառային դպրոց, այն նախատեսված է բոլոր աշխատող ծնողների երեխաների համար։ Երեխաները ոչ միայն կունենան ակտիվ հանգիստ, այլև կմասնակցեն խմբակների և թեթև դասընթացների։ Մարամասների համար կարող եք զանգարել 098-92-66-64 կամ այցելել Տերյան 7A։ Մեգաբայթ համակարգիչների մասնագիտացված խանութ սրահ, հասցեն Տիգրան Մեծի 59 Լուսնաձև շենքի առաջին հարկ։ Խանութում առաջարկվում է համակարգիչներ, պլանշետներ և այլ աքսեսուարներ, բարձրակարգ սպասարկում և որակյալ ապրանքատեսականի։ Խանութն աշխատում է նաև ապարիկով, այստեղ կա նաև մասնագիտական հմուտ մոտեցում։ Եթե հարկ է ծրագրավորել համակարգիչը կամ առկա են տեխնիկական խնդիրներ, մասնագիտական բարձրակարգ մոտեցումը կվերացնի ձեր համակարգչի ցանկացած խնդիր։ Մեգաբայթ համակարգիչների մասնագիտացված խանութ սրահ, ժամանակը թելադրում է նաև որակը։ Մեր հասցեն քաղաքի կենտրոն Տիգրան Մեծի 59 Լուսնաձև շենքի առաջին հարկ, հեռախոս 077-24-30-01։
Մեր կլինիկայի անվանումը շատ դժվար ընտրեցինք, ճիշտ ասած, որովհետև պապան փորձում էր ամեն ձև իմունելի անունները համադրել։ Չստացվեց, փորձեցինք, ասենք, այնպիսի մի անուն դնել, որ վերաբերում է ստոմատոլոգիային, բայց չուզեցինք ինչ-որ բան։ Քանի որ մենք բոլորը շատ ժպտերես ենք դիմավորում մեր պացիենտներին, որոշեցինք ժպիտ հենց դնել։ Տեղից ասում են Smile կլինիկայից ես, մինչև ասի ոչ, ժպիտ կլինիկայից, ճիշտ ասած, հենց այդ ժպիտն է մեզ ավելի դուրեկան, քան ինչ-որ, որ փոխում են անվանումը, ու փորձում ենք ամեն ձև ժպտալ սիրով դիմավորել մեր հաճախորդներին։ Ժպիտ ստոմատոլոգիական կլինիկայից ելած բոլոր հաճախորդները գիտեն այս կենտրոնի հիմնադրին՝ ժպտերեսու բարեհամբույր Իրինա Ղամբարյանին։ Իրինա Ղամբարյանը ծնվել է 1965 թվականին Թբիլիսիում, 1984 թվականին ընդունվել է Ռուսաստանի Տվերի Պետական Բժշկական Ինստիտուտը, որն ավարտել է 1989 թվականին Մխիթար Հերացու անվան Երևանի Պետական Բժշկական Ինստիտուտում։ Նույն թվականին ընդունվել է նույն ինստիտուտի ինտերնատուրայի բաժին, որն ավարտել է 1990 թվականին, ստանալով բժիշկ ստոմատոլոգի աստիճան։ 1990-ից մինչև 2000 թվականը աշխատել է Վանաձորի կենտրոնական ստոմատոլոգիական պոլիկլինիկայում որպես բժիշկ ստոմատոլոգ։ Այդ ժամանակ էլ ստացել է բժշկական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ 2000 թվականից մինչ այսօր աշխատում է Հովարդ Կարագյոզյան բժշկական բարեգործական հասարակական կազմակերպությունում որպես գլխավոր բժիշկ։ 2007 թվականից հիմնել ու նաև աշխատում է ժպիտ ստոմատոլոգիական կլինիկայում որպես բժիշկ ստոմատոլոգ։ Լորո Մարսում առաջին բժիշկ ստոմատոլոգը, որը ստացել է բժշկական գիտությունների թեկնածուի աստիճան, անցել է վերապատրաստումներ տարբեր պետություններում։ 2015 թվականին պարգևատրվել է Հայաստանի վարչապետի մրցանակաբաշխության լավագույն կին նորարար անվանակարգում հաղթող ճանաչվելու համար։ Այսօր արդեն Իրինան ոչ միայն հաջողակ, պահանջված ու սիրված բժիշկ է, այլև հրաշալի կին ու մայր։ Երևի բոլորի համար են իրենց մայրերը անկրկնելի։ Առանց իմ մամայի իմ կյանքը չեմ պատկերացրել երբեք, ինչպես հոգատար, ինչպես հմայիչ, խորհուրդներով լեցուն, հմայիչ միշտ մեզ համար, ինձ համար աշխարհի համար առաջին մարդը, այլ կերպ չեմ կարող նկարագրել։ Որպես մայր անկրկնելի անձնավորություն, շատ բարի, ծնողները միշտ շատ զբաղված են եղել եւ աշխատանքային բնակավարում եւ տանը, բայց այնուամենայնիվ միշտ ժամանակ են գտել հատկացնել իր երեխաներին, միշտ զբաղվել են մեզ հետ։ Երկու դուստրերը ևս ընտրելով բժշկի մասնագիտությունը շարունակում են իրենց մայրիկի գործն ու աշխատում են ժպիտ ստոմատոլոգիական կլինիկայում։ Ասում են, մասնագիտություն ընտրելու հարցում ծնողները մեծապես օգնել են իրենց խորհուրդներով։ Շատ մեծ կապ ունի, որ մայրը ստոմատոլոգ է, առանձնապես չեմ էլ մտածել այլ մասնագիտությունների մասին, իսկ սկզբանե իմացել եմ, որ սա է լինելու իմ մասնագիտությունը։ Ես երբ որ արդեն կանգնեցի այդ փաստի առջևով, պետք է բուխ դիմեմ, ճիշտ ասած մտածում էի, որ այլ գծով գնամ։ Պապան այս ծրագրերը ուներ մեր կլինիկայի հետ կապված, մամային ամբողջ կյանքում տեսել եմ այդ սպիտակ խալաթով, այսպես ասած, ու մի փոքր ուզում էի շեղվեմ, ճիշտ ասած մոտս պատմական գիտելիքներ, բան լավ էր ստացվում, ու ասեցի, ես ճյուղը փոխեմ, զգացի, որ վիրավորում եմ եւ մամայիս եւ պապայիս, եւ իրենց չնեղացնելու խաթեր, գնացի միանշանակ բժշկական, չեմ փոշման, միանշանակ ճիշտ ընտրություններ գոհեմ, շատ շնորհակալ եմ իմ ծնողներից, որ ինձ ճիշտ ուղու վրա են կանգնացրել։ Աղջիկները ճիշտ է, վաղուց արդեն համուտ բժիշկներ են, այդուհանդերձ շատ դեպքեր են լինում, երբ խորհրդակցում են մայրիկի հետ։ Ով էլ առավել մեծ վստահություն է ներշնչում աշխատանքը շարունակելու համար։ Նելիի խոսքով սա ևս թիմային աշխատանք է, երեքով ամեն բան անում են գոհացնելու իրենց հաճախորդներին ու իրապես նրանց շփիթ պարգևելու։ Եվ քանի որ օրվա մեծ մասն այստեղ են, ահա այսպիսի հրաշալի մտահղացմամբ
նոր ու գունագեղ շունչ են տվել այս անկյունի։ Պայծառ վառ գույների մեջ է, ու ինչ-որ սենց հետաքրքիր առաստաղը փոխել եմ, ինչ-որ հետաքրքիր ձևով, որ լինի, որպեսզի պացիենտներին եւս շատ հաճելի լինի, այդ իրենց համար շատ ցավոտ սարսափելի միջամտությունները մի քիչ ավելի թեթևացնեն այս վառ գույներով եւ նոր դիզայնով։ Վաստակաշատ ու սիրված բազմաթիվ պատվոգրերի ու հավաստագրերի արժանացած բժիշկն ու մայրը այսօր արդեն վայելում է տարիների ընթացքում ցանած ու խնամքով աճեցրած պտուղների արդյունքը։ Մայրիկիս կցանկանամ քաջ առողջություն, երկար-երկար տարիների կյանք, մասնագիտական նորանոր վերելքներ, չնայած բավականին մեծ վերելքների արդեն իսկ մայրս հասել է մասնագիտության մեջ, մայրս բժշկական գիտությունների թեկնածու է, սիրված հարգված բժշկուհի, եւ բալիկների կողմից, եւ մեծահասակների կողմից, կարծում եմ, որ դա ամենամեծ ձեռքբերումներից է, չնայած նրան, որ ամենաառաջին մեծ ձեռքբերումը այն է, որ ինքը հիանալի մայր է։ Ամենաառաջին հերթին առողջություն, ովքեր մեր աշխատանքի մեջ չի ստացվում մեզ անթադ հետևալը, շատ ծառաբեռնված, անթադ նույն դիրքով, միշտ մնա այդպես հմայիչ, ու միշտ ժպիտ է դեմքի ծամփակս։ Միքերուստա ռադիո ընկերությունը Յոլչյան Production-ը ներկայացնում են 2019 թվականի կանայք գեղեցկացնում են մեր կյանքը շոու ծրագիրը։ Հաղորդման ինֆորմացիոն հովանավոր Միքերուստա ռադիո ընկերություն տնօրեն Սամվել Հարությունյան։ Մարսել ռեստորանային համալիր, որը գործում է քաղաք Վանաձորում դիմաց թաղամասում ուսանողական 2 հասցեում։ Հեռախոս 093 կամ 041 609 609։ Սպիտակ քաղաքում գործող Դանելյան Սուիթս եւ Դանելյան Սուպերմարկետները, որոնք գործում են Ալեքմանյան 15 դրոփ Մեքաստեում։ Մեգա ստուդիո հանդիսությունների կազմակերպման կենտրոնը, հասցեն Գարեգին Նժդեհի 12.2, հեռախոս 093-2559-29, 055-2559-29 և 099-2559-29։ Ֆլեյտա երաժշտական գործիքների մասնագիտացված խանութ սրահը, որը գործում է Միասնիկյան 12A հասցեում, հեռախոս 093-92-69-28 կամ 095-05-35-50։ Ես հագուստի խանութ սրահը, հասցեն Տիգրան Մեծի 5 դրոփ 1։ Վանաձոր քաղաքում Միասնիկյան 12 ահասցեում գործող Ֆլեյտա երաժշտական գործիքների խանութին կից բացվել է Smart Էլեկտրոտեխնիկայի խանութ սրահը։ Այցելելով Smart խանութ սրահ, դուք կարող եք ձեռք բերել ինչպես մանր, այնպես էլ խոշոր կենցաղային տեխնիկա։ Խանութի նոր բացվելու կապակցությամբ գործում են գլխապտույտ ձեղճեր, ուշադրություն, սառնարաններ սկսած 119,000 դրամից, գազօջախներ 99,000 դրամից, լվացքի մեքենաներ 99,000 դրամից, հեռուստացույցներ սկսած 79,000 դրամից, հարիչներ, արթուկներ, բլենդերներ, հյութաքամիչներ, չրի ապարատներ, մսաղացներ, միկրոալիքային վառարաններ, վարսարդարման պարագաներ եւ այլն։ Այստեղ այնպիսի գներով են վաճառվում էլեկտրատեխնիկան, որ հաճախորդը գոհունակ հեռանա խանութից։ Յուրաքանչյուր հաճախորդին տրվում է երաշխիքային կտրոն, ինչպես նաեւ 10% զեղչի նվերքարտ հետագայում գնումներ կատարելու համար։ Գործում է ապարիկ վաճառք, բազմաթիվ նվերներ, անակնկալներ եւ զեղչեր։ Տեխնիկայի տեղափոխումը Վանաձոր քաղաքում անվճար է։ Շտապեք Smart Էլեկտրոնիկայի խանութ սրահ, որը գտնվում է Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի տանող ճանապարհին, իդեալ խանութի արևանությամբ, Միասնիկյան 12 ահասցեում։ Այցելեք եւ համոզվեք ինքներդ, որ Վանաձորում ամենամատչելի գներով վաճառվող էլեկտրոտեխնիկան հենց այստեղ է։ Անհրաժեշտության դեպքում նաեւ զանգահարեք 093-926-928 կամ 095-05-3550 հեռախոսահամարներով։ Սիրով սպասում ենք բոլորիդ Smart Electronics.
It's Garden մանկական զարգացման կենտրոն, այն գտնվում է քաղաքի կենտրոնում, թիվ 3 հիմնական դպրոցի հարևանությամբ, հասցեն Տերյան 7A, Վանաձոր քաղաքի փոքրիկների համար նորաբաց Kids Garden մանկական զարգացման կենտրոնը ջերմ ու գունագեղ մի աշխարհ է, նախատեսված ինչպես 2-ից 6 տարեկան, այնպես էլ դպրոցական տարիքի երեխաների համար։ Այստեղ հաճախող երեխաների համար լայն հնարավորություններ են ստեղծված գիտելիքներ ստանալուն զուգահեռ նաև գեղագիտական ճաշակ ձևավորելու, արվեստի հետ առնչվելու ու լեզուներ սովորելու։ Կենտրոնում գործող խմբակներն այդ հնարավորությունը տալիս են։ Այստեղ ուսանում են հայոց լեզու, գրականություն, ռուսերեն, անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն, ինչպես նաև գործում է նկարչական խմբակ։ Նախատեսվում է նաև բացել կավագործության, շուղագործության խմբակներ։ Համուտ ու որակավորում ստացած մանկավարժներ են այստեղ դասավանդում։ Կենտրոնում առկա է նաև ամառային դպրոց, այն նախատեսված է բոլոր աշխատող ծնողների երեխաների համար։ Երեխաները ոչ միայն կունենան ակտիվ հանգիստ, այլև կմասնակցեն խմբակների և թեթև դասընթացների։ Մանրամասների համար կարող եք զանգարել 098 92 66 64 կամ այցելել Տերյան 7A։ Վան Մոբայլ մասնագիտացված խանութսրահ, նոր խոսք, նոր որակ։ Խանութսրահն առաջարկում է ականջակալների, հեռախոսների լայն տեսականի և Bluetooth, տարբեր գույնի, չափի, դիզայնի, քրիչով դինամիկների տարատեսակ ընտրանի, հեռախոսներ, պատյաններ, տարբեր գնի, չափի, չիպ քրիչներ և այս բոլորը ձեր նախասիրություններին համապատասխան։ Խանութսրահի այցելուները կգտնեն նաև բարձրակարգ ֆիրմաների արտադրության նոտբուքեր, հեռախոսների մարտկոցներ, համակարգիչների, պլանշետների, նոտբուքների, մկնիկների ցանկացած մեծ ու փոքր դետալ առկա է Վան Մոբայլում։ Ուշադրություն, iPhone, Samsung, Xiaomi, Honor, Meizu ֆիրմաների հեռախոսները Վան Մոբայլում կարող եք ձեռք բերել նաև ապարիկով հաշված ռոպեների ընթացքում։ Դարձեք մեր խանութի մշտական այցելուն և մշտապես կհանդիպեք հաճելի անակնկալների։ Վան Մոբայլ, ժամանակի հետ համընթաց և հարմար գրպանին։ Վան Մոբայլ խանութսրահ գտնվում է Արցախ Պուրակի կանգարի հարևանությամբ Տիգրան Մեծի 34 հասցեում, Ջազ սրճարանի առաջին հարկում։ Վան Մոբայլ, ժամանակ մի կորցրեք, քայլեք ժամանակի հետ։